Բարև ձեզ, Հայաստանյան հանրային քաղաքական շրջանակներում մեծ աղմուկ է բարձրացրել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի հայտարարությունն այն մասին, որ Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի բանակցությունների սեղանին փուլային կարգավորում ենթադրող փաստաթուղթ է։ Այս մասին նա հայտարարել է նախօրեին Գորչակովի հիմնադրամի կազմակերպած առցանց ձևաչափով կլոր սեղանի ժամանակ։ ADTV հարցազրույցն է եթերում, ես առցանց տարբերակով հեռավար տարբերակով զրուցելու եմ Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Սերգեյ Լավրովն ասել է, թե բանաձևերը, որոնք ընդունվել են, հայտնի փաստաթղթեր են։ Դրանցում այո, հաստատվել է Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, սակայն դրանցում կոչ էր արվում դադարեցնել պատերազմը եւ անցնել բանակցությունների։ Նրա խոսքով հակամարտության կողմերին առաջարկվում է առաջին փուլում լուծել առավել կարևոր խնդիրները՝ Լեռնային Ղարաբաղի շուրջ առկա շրջանների վերադարձ եւ տրանսպորտային, տնտեսական եւ այլ կոմունիկացիաների ապաշրջափակում։ Դուք ինչպես կմեկնաբանեք սա, արդյոք սպասելի էր նման հայտարարություն, եթե հաշվի ենք առնում, որ հայկական կողմը մշտապես կարծես խուսափել է բանակցություն բառից եւ անգամ երկկողմ հանդիպումների ժամանակ անընդհատ օգտագործել է քննարկումներ, կոնսուլտացիաներ եւ այլն եւ այլն։ Ավելին ասեմ, այս տարվա հունվարին Կապանում տեղի ունեցած ասուլիսի ժամանակ, հայտնի ասուլիսի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ այս պահին որևէ փաստաթուղթ բանակցային սեղանին չկա եւ մենք պետք է աշխատենք ավելի առարկայական բանակցությունների փոլին մոտենալու համար։ Այնուհետև փետրվարի 20-ին եւս մեկ օրինակ բերեմ, արդեն հանրային հեռուստաընկերության եթերում հարցազրույցի ժամանակ նա հայտարարեց, որ ձևավորում է Ղարաբաղյան հարցի բանակցային նոր բովանդակություն, որը ինքը պայմանականորեն անվանում է Մյունխենյան սկզբունքներ։ Հիմա ինչ կասեք, ինչ մեկնաբանություն ունեք հայտարարությունների մասին Ռուսաստանից եւ Հայաստանից։ Ես դեռ չեմ անդրադարձել Հայաստանի արտգործնախարարի պատասխանին, ինչի մասին կխոսենք։ Նախ ես ուզում եմ ասել, որ Լավրովը երբ որ վկայակոչում էր Անվտանգության խորհրդի այդ 4 բանաձևերը, ինքը սխալ մեկնաբանություն արեց, ասելով, որ այն ճանաչել է տարածքային ամբողջականությունը։ Տարածքային ամբողջականության մասին խոսքը գնում է 4-րդ կետում, 3-րդ կետում տարբեր բանաձևերի, որն ունի նախապայման։ Իսկ նախապայմանները շատ հստակ են, դա մարդու իրավունքների հարգում է, ինչպես կրոնական եւ ազգային փոքրամասնությունների։ Այդ նախապայմանը երբևէ չի կատարվել, բացի այդ Լավրովը ինքն էլ ընդունեց, այդտեղ նախապայմաններից մեկը եղել է ռազմական գործողությունների դադարեցումը չի արվել։ Հիմա սա շատ վատ էր այն, որ Լավրովը լինելով, կարծում եմ, փորձառու է փայլուն դիվանագետ, սխալ էր մեկնաբանում որոշակի կողմնապահությամբ։ Ես կարծում եմ, իրենք նպատակ ունեին այս ձևով որոշակի արտահոսք կազմակերպել, այն է, որ գործընթաց գնում է։ Հիմա կարելի է անվանել բանակցություններ, քննարկումներ եւ այլն, բայց մի բան հստակ է, ըստ Լավրովի, ասում էր, որ կա նախագիծ, որը բաժանվել է անցյալ տարի ապրիլին կողմերին, որի շուրջ քննարկումներ են ընթանում։ Եվ դրա հիմքը դա փուլային տարբերակն է։ Բնականաբար փուլային տարբերակը մեզ համար բնավ ընդունելի չէ, որտեղ հասկանում ենք, որ մենք այսպես փուլային տարբերակով տալիս ենք ամեն ինչ, դիմացը ոչինչ չենք ստանում, բացի հույսից, որ մի օր կարող է ստանանք։ Այսինքն դուք կարծում եք, որ եթե նշում եք, թե Լավրովը արտահոսք է կազմակերպում, ես պիտի մտածեմ, որ ձեր կարծիքով Լավրովը ասել է այն, ինչի մասին քննարկում եղել է, իսկ դուք վստահ եք, որ Լավրովը ճիշտ է ասում։ Հնարավոր է, որ Ռուսաստանին այսօր անհրաժեշտ է Հայաստանին ինչ-որ կերպ կսմթել, կծել, չգիտեմ։ Այո, դա միանգամայն հնարավոր է, մենք տեսնում ենք, որ եւ դա վաղուց նոր քաղաքականություն չի, որ Ռուսաստանը Հայաստանում իշխանությունների դեմ, նոր իշխանությունների դեմ ամեն հարցով գեներացնում է դժգոհություն եւ ողորմում այդ դժգոհությունը։ Իրենք չեն էլ դա թաքցնում։ Այդ բացահայտ անընդհատ խոսվում է եւ նշվում է, եւ մասնավորապես այն կապակցությունը գազի գնի եւ երկաթուղու եւս դրա դրսևորումն է։ Այդ մասին էլ պիտի խոսենք, իհարկե պիտի խոսենք։ Բայց մինչև գազի գնին եւ երկաթուղուն անցնել է, ինչ կասեք Հայաստանի արտգործնախարարի արձագանքի մասին։
Նա մեզ լսողների համար մեկ փոքր մեջբերում անեմ, որպեսզի պարզ լինի ինչի մասին է խոսքը։ Հայաստանի արտգործնախարար Զորաբ Մնացականյանը հայտարարեց, որ այս 2 տարիների ընթացքում մեր կառավարությունը, վարչապետ Փաշինյանը մենք եղել ենք առավել քան թափանցիկ։ Մեր դիրքորոշումներն ու մոտեցումները հայտնել ենք շատ պարզ ձևով։ Այդ մեկնաբանության մեջ եղել են հղումներ բազմաթիվ փաստաթղթերի։ Նման մոտեցումներ ի հայտ են եկել 2014-16 թվականներին եւ այդ մոտեցումները ընդունելի չեն եղել հայկական կողմերի համար։ 18-ից ի վեր քննարկումները սահմանափակվել են առանձին տարրերի շուրջ կողմերի մոտեցումների քննարկման գնահատման վերաբերյալ։ 14 թվականին առաջարկված տարբերակը այսօր բանակցային սեղանի փաստաթուղթ չէ։ Այո, 14 թվականի առաջարկված փաստաթուղթը թերևս քննարկման առարկա չէ, բայց ինքը այդ բոլոր երկար պարբերության մեջ ոչինչ չասաց 19 թվականի ապրիլի փաստաթղթի մասին, որովհետև Լավրովը չէր խոսում միայն այդ տարբեր փաստաթղթերի մասին, ինքը նշեց սկզբունքները Մադրիդյան եւ Կազանի փաստաթուղթը եւ նշեց, որ 19 թվականի ապրիլին է նախագիծը բաժանվել։ Դրա մասին Մնացականյանը որևէ անդրադարձ ունեցավ։ Նա չասաց, որ 19 թվականի ապրիլին որևէ փաստաթուղթ չի բաժանվել, առաջինը, ասաց սկզբունքներ են քննարկվել, տարեր են քննարկվել, մոտեցումներ, այո։ Լավրովն էլ է ինչ մոտեցում են քննարկվում։ Արդյոք տարածքներ դիմաց, որովհետև անգամ կարգավիճակը չի։ Բացի այդ, այստեղ շատ հետաքրքրական ձևակերպումներ կա։ Շատերը ուշադրություն են դարձնում, որ Մնացականյանը ասաց, որ զիջումների չեն գնացել եւ չեն գնալու։ Այո, դա ճիշտ է, բայց մոռան դրան նախորդող նախադասությունը փող զիջումներով են խնդիրը լուծել։ Հիմա խնդիրն է այդ փողզիջում ասածը որն է, Լավրովյան ծրագիրն էլ այդ փողզիջումը նախատեսում։ Մենք առաջի փուլում հանձնում ենք շրջան, նրանք ապաշրջափակում են ճանապարհները։ Դա էլ է փողզիջում։ Նույն Մնացականյանը, երբ որ խոսում էր, նա պարբերաբար նշում էր անվտանգության հարցը եւ կարգավիճակի հարցը։ Հիմա անվտանգության հարցը դեռևս էլի փողի հետ կապ չունեցող հարց է, որովհետեւ մյուս կողմն ասում է, եթե այդ Լղիմի շրջակա տարածքը ձեզ համար անվտանգության գործոն է, որը Մնացականյանը ինքը շեշտեց։ Այդ դեպքում դուք հանձնում եք այդ գործոնը եւ համարժեք այլ գործոնի ստանում անվտանգության, այն է այդտեղ խաղաղ տեղակայումով։ Սա է բուն առանցքը այս քննարկումներ ասենք կամ բանակցությունները ասենք սա նման առաջարկը մեր համար մշտապես անընդունելի է եղել, որտեղ հասկանում ենք, որ բանակցային հիմնական հաղթանակը մեր ձեռքում այդ տարածքներն է։ Եթե մենք այդ տարածքները որևէ ձև կամ որևէ մեկին զիջեցինք, նշանակում է երկրորդ փուլին ընդհանրապես չենք հասնի հաստատ։ Հայություն չի մնա պարզապես այնտեղ։ Հիմա ըստ էության ունենք երկու կողմից հայտարարություններ, Ռուսաստանի արտգործնախարար եւ Հայաստանի արտգործնախարար, որոնք իրենց բովանդակությամբ միանգամայն հակառակ են իրար։ Սրան ինչ պիտի հաջորդի։ Չէ, հակառակը Մնացականյանը չի ասել, որ մենք տարածքները հանձնելու որևէ խնդիր չունենք։ Ինքը ասել է, որ այդ հարցին մենք չենք ներ, որտեղ դա անվտանգությանն է վնասում։ Այսինքն անվտանգության տեսանկյունից է, որ դա պահում ենք։ Հետևաբար անվտանգության համարժեք հատուցման պարագային այդ հարցը մնում է բաց։ Եվ ես կուզեի, որ միանշանակ եւ հստակ հայտարարվեր երկու բան։ Մեկը այն է, որ տարածքները ենթակա չեն որևէ տեսակի քննարկման եւ անպայման չկապել ինչ որ անվտանգության այլ հարցեր հետ։ Մյուսը, որ կարգավիճակ ասելով, երբ որ մենք խոսում ենք ստատուս, դա նշանակում է, որ որևէ ենթակայության բացակայում Ադրբեջանի, որտեղ հա, որ ասում են կարգավիճակի հարցն են քննարկում, լղիմի կարգավիճակն էլ կարգավիճակ է, կամ ազգային փոքրամասնության կարգավիճակն էլ կարգավիճակ է։ Դե դա ոչինչ չնշանակող ձևակերպում է։ Ես ավելի հստակ կուզենայի, որ ձևակերպումները լինեն։ Այսինքն գտնում եք, որ այս իրավիճակում անհրաժեշտ է լրացուցիչ պարզաբանումներ եւ լրացուցիչ հայտարարություն եւ այդ պարզաբանումներն ու հայտարարությունները ակնկալում եք մեր կողմից։ Այո, որովհետեւ նույն Մնացականյանի այդ ելույթի վերջի պարբերությունը խիստ մտահոգիչ էր։ Նա եթե հիշում եք հիմնական ձևակերպումը հետեւյալն էր, որ Արցախում տեղի են ունեցել ընտրություններ նախագահի եւ խորհրդարանի եւ ու բառացի չեմ հիշում, որ իրենք են որոշողը Արցախի ժողովուրդը ինչ որ կասի, այդպես էլ կլինի։ Իսկ արդեն այսօր Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ
միայն Արցախի ղեկավարությունն իրավունք ունի խոսալու Արցախի ժողովրդի անունից։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, որ նույն Արայիկ Հարությունյանը եւ իր կուսակցությունը, գումարած ընտեղ երկու կուսակցություն, կարող են հանդես գալ մի հարցի շուրջ եւ արտահայտել ճակերտավոր Արցախի ժողովրդի կամքը, մեր բոլորի կամքն ու ցանկությունը համայն հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի կողմ դրնի եւ իրենք օրինակ ենթադրաբար համաձայնեն մի ինչ-որ կարգավիճակ, օրինակ ասենք ռուսական ներկայությամբ կամ չգիտեմ չինական ներկայությամբ եւ այլն, ստացվում է որ Հայաստանը իր իրավունքներն ու պատասխանատվությունը ամբողջովին դնում է միայն Արցախի, այսպես ասած, նորընտիր ղեկավարության վրա եւ այստեղ պարզ է դառնում թե ինչու Հայաստանի ղեկավարությունը որևէ ձև հանդես չեկավ այս ընտրությունները հետաձգելու համար, որտեղ ակնհայտ էր որ ծրագիրը Արցախի վրա պատասխանատվությունը բարթելուն է ուղղված։ Այսինքն դուք գտնում եք, որ մենք հիմա վտանգավոր զարգացումների նախաշեմին ենք, ռեալ եւ վտանգավոր զարգացումների։ Ես ինքս մի քանի հարցազրույց այդ նախորդ հարցազրույցների մեջ արտահայտվել եմ տարբեր տեղել հանգիստ կարելի է գտնել, հստակ նշել եմ, որ առաջիկա 2 ամիսը, հատկապես մայիսի 9-ից մինչև հունիսի 6 ընկած շրջանը, դա խիստ վտանգավոր շրջան է Հայաստանի համար, Ղարաբաղի հարցով, որովհետև որոշակի քայլեր են նախապատրաստվում, քայլեր ոչ թե սկզբունքներ, գործողություններ են նախապատրաստվում այդ ուղղությամբ, որի վերաբերյալ իմիջիայլոց Շտակցրեցին ոչ ռուսներն ու ոչ ադրբեջանցիները, երբ որ Մամեդյարով Լավրով առցանց հանդիպում եղավ, նշեցին, որ քննարկելու են Ղարաբաղի հարցում քայլեր, ոչ թե սկզբունքներ մոտեցումներ, այլ քայլեր։ Հիմա կտեսնենք այդ քայլերին։ Ես որոնք կարող են լինել այդ քայլերը։ Այդ քայլերը կորոնավիրուսի վիճակի սաստկացումը Ղարաբաղում դրա մասին Տարասովը միանշանակ հայտարարել է եւ Ռեգնումում եւ նաեւ Իսմայել Շաբանովը, ապա ռուսական խաղապահների տեղակայումը Ղարաբաղի հարավում Իրանի սահմանին իբր կորոնավիրուսի դեմ պաշտպանելու համար Իրանից եկող սպասվելիք գաղթականներին, որոնք պիտի գան անցնեն իբր հասնեն Ռուսաստան, այդ գործողությունը, այսինքն այն ինչ որ մշտապես եղել է ռուսական ցանկությունը, այն է խաղաղապահ ուժերի տեղակայումը Արցախում Իրանի սահմանի երկայնքով։ Իսկ շրջանների ինչքան հիմա շատ դու խոսքը գնում է հիմնականում այդ հարավային շրջանը, այսինքն Հադրութի, Հորադիս եւ այլն։ Հիմա Շաբանովի, որը խոսում է, Շաբանովը առաջարկում էր, որ ռուսական զորքերը մտնեն նաեւ Թալիշստան, փակեն ամբողջ ըստեյության սահմանը Կասպիացից մինչև Մեղրի հատվածը, ես չեմ կարծում, որ ռուսները դա կկարողանան Ադրբեջանը կամատանվի, բայց իրենք կարող են էլի ճակերտների մեջ Արցախի նորընտիր ղեկավարության համաձայնությամբ փորձեն դա անել։ Ես ասում եմ փորձեն, որովհետև այդքան հեշտ չի լինելու։ Չի լինելու, որովհետև ոչ Արցախի ժողովուրդն է դա ուզելու, ինքն իր հիշողությունը չի կորցրել, ոչ Հայաստանի մյուս մարզերի եւ հայ ժողովրդը, որովհետեւ չկա վստահություն, որ դա այդ նման տեղակայումը մեզ համար կլինի դրական զարգացումներով, ընդհակառակը մենք առնվազն 20-րդ դարում 2 ժամանակահատված դառը փորձ ենք ունեցել, որ ռուսական կամ սովետական զորքերի ներկայացումը հանգեցրել է նրան, որ Արցախը դրվել է Ադրբեջանի կամ Բաքվի երկրակայության։ Ձեր ասած այդ քայլերը ուրեմն ենթադրել, որ Հայաստանում եւ Արցախում ժողովրդային հուզումների կբերի։ Եթե հանկարծ փորձ արվի ինչ որ մի ձևով զորքեր մտցնելու Արցախ, բնականաբար դժգոհություն առնելու եւ հուզումների կբերի եւ տարբեր այլ խնդիրներ կարող են առաջանալ, որովհետեւ գիտեք լարվածությունը շատ է։ Լարվածությունը շատ է տնտեսական արդեն հողի վրա, լարվածությունը շատ է այս մարդկային ազատության սահմանափակումների եւ այլն, բնականաբար եւ պատահական չի, հիմա մենք էլի գալիս ենք էլի գազի գնին, եւ պատահական չի նման խոսակցությունները, սա եւս մի կաթիլ է, որ դժգոհություն լարվածությունն առաջացնում, նորից գրկնում, այստեղ ինքը լուծում է երկու խնդիր։ Իր հստակ միանշանակ դժգոհություն արտահայտում Հայաստանի ներկայ իշխանություններից, թեև պիտի ասել, որ ներկայ իշխանությունները
շատ ավելի պրոռուսական են, քան բոլոր նախկինները, պարզապես Ռուսաստանի համար ընդունելի չի այն ճանապարհը, որով այս իշխանությունը եկել է եւ նախադեպ է ստեղծել եւ վախենում է նման զարգացումից Ռուսաստանից, այդ առումով մյուսը նա է, որ դեռևս 2013-ին եմ ես ասել, որ երբ որ մենք դարձանք Եվրասիական տնտեսական միության անդամ, մենք վերջին հաղթաթուղթը տվեցինք ռուսներին, ռուսների համար արդեն բուն խնդիրը դառնում է Ադրբեջանին միատամամցնել, իսկ դրա միակ վճռման միջոցը մնում է Լեռնային Ղարաբաղը։ Լավ, հիմա անցնենք արդեն Լավրովի մյուս հայտարարություններին կապված երկաթուղի հետ եւ գազի գնի հետ։ Ռուսական կողմը հույս ունի, որ վերջին մի քանի տարում Հայաստանի հետ համատեղ ձեռնարկությունների նկատմամբ սկսված դատավարությունները կկարգավորվեն։ Հուսով եմ, որ այս բոլոր հարցերը մենք կկարգավորենք փոխադարձ բավարարմամբ, ասել է նա։ Կոնկրետ երկաթուղու մասով, ինչ է սա, առևտրի առաջարկ, թե մեկ այլ բան, դուք ես հիշում եմ, որ զբաղվել եք երկաթուղու հարցով, հիշում եմ մի հայտարարություն եղավ, որի տակ նաև կար ձեր ստորագրությունը, ճիշտ է արդյոք իմ ունեցած տեղեկությունը այն մասին, որ այդ հարցով, երկաթուղու հարցով դուք նաև քննչական կոմիտեում եք եղել, քննարկել եք երկաթուղու գործի ընթացքը։ Այո, այդ հարցով մենք ասելով ես նկատեմ մասնագետի հետ եւ համապատասխան փաստաթղթերով, բայց ես ուզում եմ ասեմ, մենք եղել ենք այն ժամանակ, երբ արդեն վարչապետին փոխանցվել էր համապատասխան մեծ փաթեթ հարաշահումների մասին, 104 միլիոն դոլարի հարաշահումների մասին, Հարավկովկասյան երկաթուղում եւ վարչապետը դա փոխանցել եւ հանրարարել է, որ քննչական կոմիտեն դրանով զբաղվի։ Պիտի ասեմ, որ այդ 104 միլիոն դոլարը դա ապացուցված մասն է։ Մեր մարտվարդյով, որոնց դրամ հաստատղտավորված չի, մոտավորապես 270 միլիոն դոլարի մասին է խոսքը։ Համեմատության համար ասեմ, որ 180 միլիոն դոլարով բավարար է հայաստանյան ողջ երկաթուղային ցանցը նորոգել ամբողջովին եւ պիովի։ Հիմա, եթե մինչև իսկ ընդունենք այդ 60 միլիոն, որը հնչեցրել է Նիկոլ Փաշինյանը Պուտինի հանդիպման ժամանակ, ասեմ, որ Լավրովը երկու ասենք իրականությանը չհամապատասխանող բան ասաց իր այդ հայտարարության մեջ։ Առաջինը չկա դատավարություններ, գործը դեռևս քննչականում է, 8 քրեական գործ կա հարուցած, բայց ակնհայտ է, որ քաղաքական պատճառներով ընթացք չի կատարվել։ Մյուսը սրանք քրեական գործեր են, հասկանում եք, եւ պետք է սա ներկայացնել Ռուսաստանի դեմ ուղղված, առավել եւս սրանք համատեղ ձեռնարկություններ չեն։ Որով Կովկասյան երկաթուղին դա Հայաստանի Հանրապետության սեփականությունն է եւ դա Հայաստանում գրանցված ձեռնարկություն է։ Այո, դա դուստր ձեռնարկություն է ռուսական երկաթուղիների, բայց միայն արտաքին կառավարման մտը։ Իսկ ռուսները այդտեղ կառավարիչներ են, իրենք սեփականատեր չեն։ Այ իրանք սեփականատեր են միայն շարժակազմի, որը խիստ կասկածելի պայմաններում 2 միլիոն դոլարով վաճառվեց ռուսներին մոտավորապես 2440 միավոր շարժակազմի միավոր վագոններ, էլեկտրաքաշեր, թեփուկներ, ցիստերներ, հարթակներ եւ այլն, որոնցից ամեն մեկի գինը 1.2 միլիոն դոլար է, օրինակ այդ էլեկտրաքաշերի եւ այլն։ Հետեւաբար այստեղ կապել գինը երկաթուղու հետ եւ սա փորձել ներկայացնել իբր Ռուսաստանի դեմ քայլը, առավելևս կրկնում եմ, դեռևս անգամ քաղաքական գործընթացը չի սկսած։ Սա ակնհայտորեն փաստերի առնվազն է, թերև նպատակ ունի որպես շում օգտագործել Հայաստանի վրա։ Երբ որ Լավրովը ասում է, որ պիտի նայենք դաշնակցային հարաբերությունները ոչ թե մեկուսի, այլ ընդհանուրի մեջ, լրիվ համաձայն եմ, այդ դեպքում մենք պիտի նայենք իրենց զենքի վաճառքը Ադրբեջանին, այսինքն արդյոք այդ քայլերը դաշնակցային քայլեր են, թե մեր դեմ ուղղված են եւ բազմաթիվ այլ բաներ կա, որ մենք նայենք։ Իրենք հետաքրքիր է, իրենք իրենց շահերի պարագային մի սկզբունքի որդեգրում, բայց մեր շահերի պարագային մեզ ասում են, որ մի կողմ դրեք այդ սկզբունքները։ Դա հնարավոր տարբերակ չի։ Գազի գնի մասին էլ խոսենք, գազի գնի մասով երբ որ հարցրին, թե ինչու եվրոպական երկրներին էժանացնում եք, իսկ նույնը չեք անում ԵԱՏՄ դաշնակից երկրների համար, ասում է, բայց երբ գինը հասել է այնտեղ, որտեղ հասել է հիմա, կան ինչ-որ պայմանագրային պարտավորություններ։
Սա ինչի մասին է խոսում։ Այո։ Սա նրա մասին է խոսում, որ Լավրովը հերթական անգամ խաբում է իրեն ունկնդիրներին, որտեղ պայմանագիրը դա 2013 թվականի դեկտեմբերի 2-ի պայմանագիր է, կոչվում է Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետությանը բնական գազի առաքման ժամանակ գների ձևավորման կարգի վերաբերյալ համաձայնագիր, եւ այս համաձայնագրի առաջին հոդվածի այնտեղ կարծեմ 8-րդ ենթակետն է հստակ ասում է, որ Հայաստանին տրվող գինը պիտի լինի Օրենբուրգի մարզի գինը ամրագրված է, կապ ունի մինչեւից ցածրա բարձրա։ Իսկ ես ստուգեցի դեկտեմբեր ամսին Օրենբուրգի մարզին տրվել է 5760 ռուսական ռուբլիով, որ այն ժամանակ անում էր $85 1000 խորանարդ մետրը, իսկ այսօրվա փոխարժեքով $75։ Այսինքն $165-ը, որ մենք սահմանի վրա առել ենք եւ առնում ենք, արդեն երկու անգամ ավելի պայմանագրով նախատեսված է։ Եթե Լավրովը հղում է կատարում պայմանագրին, ուրեմն պարտավոր է նաև ասել, թե ինչու է կրկնակի ավել վաճառում։ Սա մեր խախտումը իրենց կողմից է։ Մյուսը արդեն հայկական հայաստանյան իշխանությունների հարցը։ Նոր իշխանությունները բազմիցս հանդես են գալիս, որ եթե կան իշխանության, անպայման պիտի հստակեցվի գնագոյացման հարցը, ինչպես է լինում $165-ով Հայաստան-Վրաստան սահմանին գալիս է գազը, կրկնում եմ, որը խախտում է 2.5 անգամ ավելի թանկ է, քան պայմանագիրն է, հետո մինչև հասնում է սպառողին եւս 2-2.5 անգամ թանկանում է։ Ըստ էության այսօր 4 անգամ ավելի գին է վճարում մեր սպառողը, քան պիտի վճարեր։ Այս հարցերի պատասխանները կա ուղղված եւ Ռուսաստանի իշխանություններին եւ Հայաստանի իշխանություններին։ Եվ այդ հարցերի պատասխաններն իհարկե քաղաքական դաշտում պիտի փնտրել, ոչ թե տնտեսական։ Միանգամայն եւ դա նորություն չի, Ռուսաստանը ինքն է բազմիցս արտահայտվել, որ գազը եւ նավթը դրանք քաղաքական գործիքներ են, բայց հարցն այն է, որ մենք տեսնում ենք, որ նավթը արդեն էապես կորցնում է իր հնարավորությունները գնի անկման պատճառով, նույնն էլ բնականաբար վերաբերում է գազի, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, որ նման վերաբերմունքը ժողովրդի մեջ իրավացիորեն դժգոհություն է առաջացնում Ռուսաստանի դեմ։ Ես չեմ հասկանում, ռուսական պետության շահը ինչու՞մն է պաշտպանել մի խումբ հայաստանյան եւ ռուսաստանյան հանցագործների հարավկովկասյան երկաթուղում, որոնք պարզապես թալանով են զբաղվում, այսինքն ես որ ասում եմ, դա փաստաթղթավորված է։ Օրինակ ասեմ, որ 2 քառակուսի մետրանոց այդ բանկա, չէ, շլագբաունի հետ փակոցի մոտ առանձին տնակալնում, իրենք կառուցել են $120,000 եւ $4,000 մի ունիտազի գինն է այդ նորոգման։ Այս փաստերը կան։ Այսինքն 1500 կիլոմետր երկաթուղուց համարյա կեսը գոյություն չունի։ Դրանք հանվել են, տարվել են Ռուսաստան, $200 տոնան վաճառվել են մետաղաձուլական գործարաններին, որոնք էլ արմատուրա են դրանից զուլե եւ $1200-1500 տոնան ծախել են։ Խոսքը սրանց մասին է, այսինքն այդ հանցագործներին պաշտպանելով ռուսական իշխանությունը ինքը պետության դեմ դժգոհություն առաջացնում, փոխանակ ինքը պատժի իր իսկ հանցագործներին, որոնք թալանում են եւ Հայաստանը եւ Ռուսաստանը։ Այստեղ արդեն հարց է գալիս, որ արդյոք վերևներում չկան մարդիկ, որոնք այս մեծ հանցագործություններից անձնական օգուտներ ունեն։ Դա այդ հարցը մնում է օդում կախված։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Սա ADTV հարցազրույցներ, ես զրուցում էի Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Հետևեք մեզ Armdeli.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին։ Լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։